Տնօրենները քիչ էին, փոխտնօրենները եկան։ ՔՊԱ-կանները գրողում են Գյումրիի պոլիկլինիկաները։ Վերջին 2-3 տարում Գյումրիում գործող պետական բուժհաստատություններում առանցքային պաշտոնները ավանդաբար տրվում են ՔՊԱ-կաններին, բայց եղածը կարծես թե չի բավարարում, եւ վերջին 1 տարվա ընթացքում Շիրակի մարզպետի որոշմամբ ստեղծվել է պոլիկլինիկաների փոխտնօրենի հաստիքը, որի պաշտոնական հիմնավորումն այն է, թե հետևացնում են բուժհիմնարկների տնօրենների ծանրաբեռնվածությունը։ Սակայն այս հիմնավորումը կասկածների տեղիք է տալիս, քանի որ Գյումրիի պոլիկլինիկաների փոխտնօրեններ են նշանակվում գլխավորապես ակտիվ ՔՊԱ-կանները։ Ըստ Շիրակի մարզպետի աշխատակազմի տեղեկության, պոլիկլինիկայի փոխտնօրենի աշխատավարձը 330,000 դրամ է։ Օրագիր Նյուզը ներկայացնում է Գյումրիի բժշկական հաստատություններն ու դրանց տնօրեն եւ փոխտնօրեններին։ Գյումրիի թիվ 1 պոլիկլինիկայի տնօրեն է Խաչիկ Գալստյան, փոխտնօրենի անուն-ազգանունը դեռևս հրապարակված չէ։ Խաչիկ Գալստյանը մասնագիտությամբ վիրաբույժ է։ Գալստյանը այդ պաշտոնում է նշանակվել 2023 թվականի հոկտեմբերից, մինչև այս պաշտոնին նշանակվել է աշխատել է Գյումրի բժշկական կենտրոնում։ Գյումրիի թիվ 2 պոլիկլինիկայի տնօրենը Նիկոլ Փաշինյանի արդեն նախկին կնոջ մորաքրոջ թոռն է Վահագն Մկրտչյանը, ով 2025 թվականի նոյեմբերին է նշանակվել այդ պաշտոնում։ Նշենք, որ Վահագն Մկրտչյանը նաև ավագանու անդամ է։ 31-ամյա Վահագն Մկրտչյանը մասնագիտությամբ ատամնաբույժ է։ Գյումրիի թիվ 2 պոլիկլինիկայի փոխտնօրենը Սիրանուշ Ղուկասյանն է, ով մինչև Մկրտչյանի նշանակվել է եղել է 2 պոլիկլինիկայի տնօրենը։ Հին կադրերից դեռևս պաշտոնավարում է Գյումրիի Աբաջանի անվան ընտանեկան բժշկության կենտրոնի տնօրենը Սուսան Պետրոսյանը։ Սակայն փոխտնօրեն է նշանակվել մասնագիտությամբ տնտեսագետ ՔՊԱ-կան Կարեն Խաչատրյանը, ով ակտիվ կուսակցական է։ Էնրիկո Մատեի անվան իտալական պոլիկլինիկայի տնօրենը ՔՊԱ-կան Արտուր Մանուկյանն է, ով նախկինում զբաղեցրել է Գյումրի շտաբօգնության կայանի տնօրենի պաշտոնը։ Մանուկյանը այս պաշտոնում նշանակվել է 2023 թվականից։ Այս բուժհաստատության փոխտնօրենը Գյումրիի ավագանու ՔՊ խմբակցության անդամ Նարեկ Բեգզադյանն է։ Մյուս պոլիկլինիկան Բեռլինն է, որի տնօրենը ՔՊԱ-կան Դավիթ Դավոյանն է, Ռազմիկ Դավոյանի ազգականը։ Մասնագիտությամբ բժիշկ է, այս պաշտոնում նշանակվել է 2023 թվականի հունիսից։ Բեռլին պոլիկլինիկայի տնօրենը ՔՊԱ-կան Էմմա Բարսեղյանն է, ով մասնագիտությամբ տնտեսագետ է, գործող ավագանու անդամ։ Գյումրիի Նարեկացու անվան պոլիկլինիկայի տնօրենը ՔՊԱ-կան ավագանու անդամ ատամնաբույժ Աստղիկ Բեյբությանն է։ Բեյբությանի կարիերայի վերելքը սկսվել է 2018-ից։ Նա 2019-ին նշանակվեց Գյումրիի ինֆեկցիոն հիվանդանոցի տնօրեն, իսկ հիվանդանոցների օպտիմալացումից հետո մի որոշ ժամանակ Գյումրիի բժշկական կենտրոնում համապատասխան բաժանմունքում էր աշխատում։ 2022-ին նշանակվեց Գյումրիի Նարեկացու անվան պոլիկլինիկայի տնօրենի պաշտոնակատար, այնուհետև տնօրեն։ Գյումրիի Նարեկացու անվան պոլիկլինիկայի տնօրենն է ՔՊԱ-կան Սուրեն Փահլևանյանը, ով Սարիկ Մինասյանի մտերիմ ընկերն է։